Բայց ես առաջարկում եմ տվյալ պայն դիտենք մի տեսահոլովակ, որ կարելի ասել նորից մեր ծրագրի շրջանակներում պրեմիերա է։ Հյուրը արդեն մեզ մոտ տաղավարում է, դեպ հեռավոր Բարնաուլից է եկել եւ համոզված եմ չեն կարող ասել դեմք, որ պետք է նոր ծանոթացնենք այս երգչի հետ, վաղուց նրան գիտենք, ուղղակի նա Երևանում չի ապրում, կարճ եւ կոնկրետ։ Տեսահոլովակը դիտելուն պես կիմանաք, թե ով է մեզ մոտ տաղավարում եւ ինչ հարցեր կարող ենք հղել նրան, հենց երբ որ լինի մեզ մոտ եթերում։ Կարելի ասել տեսահոլովակի պրեմիերա մեզ մոտ Գրիգորի Եսայան։ Ես համոզված եմ, որ շատերը մի անգամից մտաբերեցին մի հետաքրքիր մրցույթ, պրոյեկտ, նախագիծ, որը կոչվում էր համազգային շարունակությունը, կիմանանք հենց Գրիգորի Եսայանից։ Բարի գալուս Գրիշ ջան։ Ոնց ես։ Բարև ձեզ։ Գործերը։ Գործերը լավ են, հիմա ավելի լավ են։ Իմ կարծիքով դա ես ասում եմ, հենց որ երգիչները գալիս են Երևան, ուրեմն գործերները լավացել է։ Բոլորի գործերը լավ են, շուտ գան։ Լավ, սկսենք ամենասկզբից, հա, Գրիշ ջան, ինչքան ժամանակ է բնակվում ես Բարնաուլում։ Հենց Բարնաուլում 16 տարի է։ Բայց հենց գործի համար ես կոնկրետ գալիս։ Լավ։ Եթե ոչ գործի համար, արդեն երկար ժամկետով եմ գալիս։ Իսկ տվյալ պահին երկարաժամկետ ես մնալու այստեղ։ Տվյալ պահին ուզում էի 4 օր մնայի, 4 օր դարել է հիմա 10 օր։ Ահա։ Երևի 10 օրն են դառնա մի 12 օր մինչև ինչ որ կարող են քանմնաս պրոդյուսեր Բաբիկը գա քեզ տանի։ Վերջի գալու։ Բարոտ եմ, փաստորեն։ Հիմնական երգերը գրվում են քո կողմից։ Այո, իմ բոլոր երգերը ես եմ գրում։ Եվ չկա ոչ մի երգան, որ Ոչ մի երգ չկա, հələ որ շատ լավ է։ Որ ասում ամեն ինչը տնից է, հիմա ձեր տարբերակները։ Դենց է ժանան ասում։ Լավ։ Որ գազանի համարել ասեմ, որ դա որոշում է Բաբիկը։ Պրոդյուսերը։ Իրանք են որոշել, ուրեմն Բաբիկն էլ գրել է այդ հայտարարությունը, ես շատ ծանոթ չեմ ոնց անելու ինչ, բայց մենք իրոք զանգում ենք վստահում Բաբիկին, որ եթե ասում եմ այս երգչու հետ պետք է դուետ, թեկուզ չուզես, բայց դու կատարում ես։ Չէ, երևի մենք ինչ որ չափով խորհրդակցում ենք, բայց ասենք վստահում ենք։ Տարաձայնություն էր, որ բաբ չէ, այս մեկը պետք չի, սա լավ չի ու Բաբիկը լսի։ Որովհետև իմ կարծիքով մի քիչ մենք մեր հարաբերությունը ոչ պրոդյուսերական ընկերական հարաբերություն է, ես եթե պետք չի, մենք իրար որոշում ենք, որ պետք չի։ Կոնկրետ աշխատանքներ, որ եկել ես այստեղ իրականացվում է։ Ինչ որ երգիչների հետ աշխատանք, չգիտեմ, երաժիշտների, ինչ գործով ես զբաղվում, Գրիշ ջան։ Եկել եմ անձնական համերգի, частный, ոնց է կոչվում, ու որոշել եմ մնամ այն գործերը, որ կիսատ չմնան, այդ գործերն անենք, հենց դուետի մոմենտներով հանդիպումներ կա, երգեր եմ բերել իմ գրած, ուզում եմ մի քանի երգիչների առաջարկեմ, դուետներ կա, ամենա երգեր կա, այդ գործերը անում եմ, կլիպներ այստեղ չէ, նկարելու չէ, նկարած կլիպներ եմ բերել, որ ասենք DVD-ի համար տանում, մեկ էլ իմ 7-րդ ալբոմն ահել է, Ռուսաստան, այդ նույն դիզայնով, նույն պրոյեկտով, ասենք նույն ձևի, ուզում եմ, որ այստեղ դուրս գա, արդեն խոսացել ենք, պետք է որ դուրս գա։ Այսինքն ես մի քանի օրվա ընթացքում բավական շատ գործ ես արել։ Հա, դրա համար պրոդյուսերը չունի բողոքելու, որովհետև ամեն օր ասում է, երևի ընկերները տանում են ուտել խմելու, գործ պրոդյուսերի բոլոր գործերը արեցի ես։ Պրոդյուսերի գործերը, ինչու Բաբիկը չի եկել։ Դե Բաբիկը այնտեղ ուրիշ գործեր ունի, այնտեղի գործերը ավելի երևի կարևոր են, որովհետև եթե այնտեղ չանենք, այստեղ բերելու բան չենք ունենա։ Լավ, այսքանով մեր զրույցը եզրափակվեց, որտեղ րոպեներն է սպառվել, համենայնիվս երգիչները մեղավոր չեն։ Իրոք մեր մոտի հայ ժողովուրդը չեն սիրում համերգ գալ, այնց կազմակերպված։ Բայց չես կարող ասել մեզ մոտ էլ այդքան չեն սիրում գալ։ Բայց այստեղ դահլիճները լցվում են։ Դահլիճները լցվում են, որտեղ վրավիրատոմսերը եւ տոմսերը նվիրում են։ Հա։ Դա մեծ ծայրահեղություն է։
Ինչ վատն եմ ես այսօր։ Լավ Գրիշ ջան, համենայնդեպս շատ շնորհակալ եմ քեզ։ Ես գիտեմ, որ դու ոչ միտեղ հյուր չես եղել, առաջինը մեզ մոտ ես։ Հույսով եմ ոչ միտեղը չես լինի, որտեղ այսքանով կգետրափակվես։ Եթե ինչ-որ մեկը կցանկանա Գրիշային հյուր հրավիրել, տվյալ պահին բաբիկը հանձնել է գործերը ինձ, ես պրոցեսորությունն անում լավ։ Ես մաղթում եմ, որպեսզի ինչ հաջողություններ, որ դու ցանկանում ես լինի, անսպառ լինեն։ Եվ ոչ միայն երգի մեջ, այլ նաև հենց գործի մեջ, եւ հույսով եմ ես մեկ անգամ վերջապես կլինեմ Բարնաուլում ձեր ցուրտը վերապրելու համար։ Մյուս համերգին անպայման։ Շնորհակալ եմ քեզ։ Հատուկ հրավիրատոմսով։ Ես էլ շատ շնորհակալ։ Հանդրությունը լսած քեզ։ Գրիշ հանդրությունը լսած։ Շնորհակալ եմ Գրիշ ջան, անչափ եւ իհարկե կհանդիպենք վաղը ժամը 12-ին եւ ես նորից կասեմ ողջույն, օրացերիկով ծրագիրն է ուղիղ եթերում։ Բարին ընձեզ։